Ողջույն, հարգելի հետևորդներ, ժամանեց նոր պատվերների տեսականին, պատվերների խմբականակը, իհարկե այստեղ ոչ միայն պատվերներն են, այլ նաև ազատ վաճառքի մոդելներ են, ծանոթացեք, կարծում եմ այս վիդեոն ավելի շատ կհետաքրքրի կանանց և տեքստիլով հետաքրքրվողներին, ինչպես նաև կենցաղային տեխնիկայի կարիք ունեցողներին, սրանք Brother ֆիրմայից Arxis-ի 170S մոդելներն են, Janome-ից MX-77 մոդելն է, կարծում եմ Janome-ից նաև Janome 550 մոդելն է ժամանել, Janome 2015 արդեն լեգենդար դարձած մոդելներ ժամանել, որովհետև շատ-շատ են գնել և իսկապես գնորդների 99.9%-ը գոհ են, վերադարձներ չեն ունեցել, այստեղ overlock-ի մեքենաներ կան Brother ֆիրմայից, ինչպես տեսնում եք 1034 DLE մոդելը, որը որ իրականում ամենա երևի տան պայմաններում կամ նույնիսկ փոքրի գրասենյակի ներեղություն, արհեստանոցի պայմաններում ամենալայն կիրառություն ունեցող overlock-ի մոդելներից մեկն է, այստեղ կա նաև կենցաղային տեխնիկայից հատուկ ակցիան, ծանոթացեք, եթե ծանոթ չեք, ամենաշատ պատվիրվող արդուկներից, որը որ մաչելի է և ժամանակակից բոլոր չափանիշներին համապատասխանող Hyundai բրենդից, մոդելը կոչվում է HGIT-SIO1124, արժե ընդամենը 11900 դրամ, նրան ամեն օր պատվիրում են, նա բավական հզոր է, 2600 վատ և անընդհատ գոհացնում է իր գնորդներին, փոշեկուլների մասին առանձին մի փոքր ավելի ուշ, այս շատ հետաքրքիր սարք է, որի մասին առանձին վիդեո եմ նկարելու, անպայման սա Osmo համակարգ է, կարծում եմ շատերը արդեն պատկերացրեցիք, ինչքան օգտակար բան է, սա ջրի ֆիլտր է, որը որ ամբողջական տան ջրի համակարգն է, ֆիլտրում ոչ թե միայն տարայի մեջ լցված ջուրը, մի խոսքով էլի նորություններ ունենք, հատկապես չիր պատրաստելու սարքերը, նոր հեռուստացույցները Starwind-ից, կարծես թե Starwind-ը դառնում է համար մեկ վաճառվող հեռուստացույցը Հայաստանում, գիտեք, ինչպես ասում են սատանի ականջը հեռու, կներեք արտահայտությանս համար, բայց բավական մեծ քանակի վաճառքները Starwind-ի և մեծ քանակի գոհունակությունը գնորդների ապացուցում է, որ Starwind-ը իսկապես իր գնի մեջ լավագույն B-brand-ը, լավագույն առաջարկը տվող հեռուստացույցն է այս պահին հանդիսանում, իհարկե մեզ մոտ հասանելի են և Samsung, և Hyundai, և Sony, և Philips, և LG, մի խոսքով բոլոր հսկաները հասանելի են, բայց ամեն դեպքում Starwind-ին կուզենայ առանձին ընդգծել, որովհետև Starwind-ի ֆաների բանակը մեծանում է օրի վրա, ոչ թե ամիսները մեկ կամ քառորդները մեկ, մի խոսքով, սպասեք մեր մյուս եթերին, շուտով կլինենք եթերում, կներկայացնենք նոր արարություններ, այսինքն նոր տեխնոլոգիաներ, հատկապես smart ակցիաներն են շատ ներկայացվելու, որտեղ դուք ոչ թե խնայում եք ուղակի նրանով, որ գնում եք ավելի մաչելի Note AM-ից, այլ խնայում եք նաև կիրառման մաչելիության մեջ և նա շարունակական ապրանքը ակցիային մասնակցող շարունակական խնայում է գումար ձեզ համար, սպասեք մեր մյուս եթերին, շնորհակալ եմ, որ դիտում եք, իսկ եթե հարցեր ունեք կարի մեքենաների կամ այլ տեխնոլոգիաների հետ կապված, անպայման կոմենտներում կամ ավելի ցանկալի է ուղիղ Facebook-ում մեզ գրեք, ուղիղ մեսիջով, որովհետև ուղիղ մեսիջները ավելի արագ են հասնում մեզ և ավելի արագ ենք մենք տեղեկացում ստանում, որ դուք մեզ գրառում եք ուղարկել, Facebook-ը ունի այդպիսի իրականություն, կոմենտները երբեմն ավելի ուշ են հասնում մեզ, հարգելի հետևորդներ, եթե ցանկանում եք արագ պատասխանենք, խնդրում եմ կամ զանգահարել կամ գրել մեզ ուղիղ, շնորհակալ եմ, որ դիտում եք, սպասեք մեր մյուս եթերին։